ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Իրանի Հայդատի հանձնախմբի նախագահ Իսակ Յունանեսյանին, ով կարճ ժամանակահատվածով գտնվում է Հայաստանում, բայց ձեզ պարոն Յունանեսյան, նախ շնորհակալ ենք ժամանակ տրամադրելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Յունանեսյան, հարցերը բազմաթիվ են, բայց ուզում եմ նախ անդրադառնանք առաջին հերթին Իրանում գտնվող մեր հայրենակիցների վիճակին, ինչ վիճակում են նրանք, ինչ խնդիրների հետ են բախվում եւ ինչպես անդրադարձել մեր Իրանահայ հայրենակիցների վրա այս 44-օրյա պատերազմի հետևանքները եւ առհասարակ, հա, ինչ իրավիճակ է Իրանում։ Իրանում ոնց որ բոլոր սփյուռքներում Իրանահայությունն էլ, այսինքն Իրանահայերը կարելի ասել, որ սփյուռք չեն, որտեղ սփյուռքը ձևավորվել է ցեղասպանությունից հետո եւ Իրանը դիեզակի սփյուռքներից է, եթե ասենք սփյուռք, որ ցեղասպանության հետևանքով չի ստեղծվել։ Իրանահայերը դարեր ապրել են Իրանում, 7-8 դար առաջվանից ապրել են Իրանում, իրենց ներդրում ունեցել են տարիների ընթացքում, մանավանդ վերջի 100-120 տարվա ընթացքում բավականի օգտակար են եղել Իրանին, օրինակ ասենք թատրոնի հիմնադիրը Իրանում, կինոյի հիմնադիրը, գեղան նկարչական հիմնադիրները բժշկական առումով մեծ ձեռք վերունեն ունեցել իրանահայերը եւ դարեր շարունակ ապրելուց հետո հիմա էլ ապրում են, այսինքն Իրանում մենք համարյա ոչ մի խնդիր չունեն իրանահայերը, մենք եւ մեր հայրենակիցները Իրանում Իրանի պետության հետ միշտ հարգված ենք եղել Իրանում, մեզ միշտ վերաբերվել են իբրև ամենալավ փոքրամասնությունը եւ դա իսկապես տեսնում եք գրառումների մեջ, թերթերի մեջ, ծրագրերի մեջ, որ կազմակերպում են, միշտ հայերի բարձր են գնահատում, բայց ելնելով վերջի տարիների իրադարձությունները Իրանի միջուկային ծրագրի հարցով, որ Ամերիկայի միացյալ նահանգների սանկցիաները Իրանի դեմ, ինչպես հիմա Իրանի ժողովուրդն են մի քիչ վատ ապրում, այսինքն տնտեսական բնականաբար անդրադառնում են նաև այո ճնշումների վրա, են ճնշումների տակ են, իրանահայերն էլ դրանից չեն բացառվում եւ նույն խնդիրը ունենք, այսինքն աշխատանքի առումով մի քիչ նվազել է, գների աճը շատ արագ է վերջի 3 տարվա մեջ ընթանում եւ ինչպես որ պարսիկ մեր բարեկամներն են, իրանահայերն են նույնն են, հատուկ խնդիր չունենք, մենք ունենք մեր դբրոսները, մեր ակումբները, մեր որքան են իրանահայերը թվային վիճակագրությունը, մենք առաջմս վերջի տվյալներով 65-ից 75,000 ամբողջ Իրանը, առավել շատ որտեղ են այսպես խիտ ամենամեծ թիվը կազմում է Թեհրան, մայրաքաղաքում, հետո Նոր Ջուղա կամ Իսֆահանը, Թավրիզը, Ուրմին, հետո մյուս քաղաքներում էլ կան, ամենտեղ համարյա հայ կա Իրանը։ Պարոն Յունանեսյան, իսկ կան իրանահայեր, ովքեր այդ խնդիրների հետ բախվելով նկատի ունեմ այդ սանկցիաների եւ աշխատատեղերի կրճատման թանկացումների, ինչպես ամբողջ աշխարհում այնտեղ ավել ցայտուն է դրսեւորված, հա, սանկցիաների հետ կապված, կան իրանահայեր, ովքեր մտադրություն ունեն վերադառնալ Հայաստան եւ Հայաստանում բնակվել, նման մտադրությունների մասին լսել եք։ Այդպես ասեմ, որ 2018-ի իրադարձություններից հետո ինչպես ամբողջ ազգը ոգևորվեց, որ լավ է լինելու եւ կարող են վերադառնալ, բնականաբար շատ իրանահայերը ցանկություն ունեին, որ բնակվեն, մշտական բնակվեն Հայաստանում, բայց լավ էր, այսինքն այդ առաջի, կարամ ասեմ 2018 թվականի միջև կեսը լավ էր եւ ես բավականին ծանոթներ ունեմ, որ այդ հատվածում տեղափոխվել են այո ընտանիքով Հայաստան, բայց դրանից հետո մի շարք խնդիրներ առաջացավ, այսինքն ճիշտ ասեմ, խնդիրը այդ ժամանակից առաջացավ, որ Ջան Բոլթոն այցելեց Հայաստան եւ հանդիպում ունեցավ վարչապետի հետ եւ այդ հայտնի ասուլիսը, որ վարչապետ ասավ, եթե հարկ համարենք Իրանի հետ սահմանը կփակենք, եւ այսինքն Բոլթոնի այցից հետո պատճառ դարձավ, որ նախկինում եթե Հայաստանը որոշ չափով Իրանի համար սանկցիաները շրջում էր, օգնում էր Իրանին,
դա էլ տեղի չունենա։ Եվ հենց տեղից էլ կարող եմ ասեմ, հենց այդ պահից էլ Իրանի վերաբերմունքը փոխվեց Հայաստանի նկատմամբ։ Եվ ինչ առադարձավ նաև տեղի հայերի համար։ Այո, տեղի հայերի համար, Իսրայելի հետ հարաբերությունները Հայաստանի, որ դեսպանատում բացել է, երկրորդ խնդիրն էր, որ Իրան Հայաստան հարաբերությունների վրա ազդեց, բայց հիմնականում Իրանը հայերի խնդիր, որ հիմա չեն կարողանում բնակվեն այստեղ, հետարքիր բան ասեմ ձեզ, օրինակ ես քաղաքացի եմ, Հայաստանի, ունեմ անձնագիր, որ ինքը Հայաստանի Հանրապետության կառավարություն է ինձ տրամադրել, բայց որովհետև իմ ծննդավայրը Իրան է, բանկի խնդիր ունենք, որովհետև Ամերիկան Իրանին սանկցիայի տակ է պահում, Հայաստանում բանկերը մեզի ասում են եկեք ձեր հաշիվները փակեք, որովհետև դուք ձեր ծննդավայրը անձնագրի մեջ գրած է Իրան, այսինքն ես կարծում եմ նախ Հայաստանի Հանրապետությունը ինքը իր անձնագիրին չի հարգում, անձնագիրը որ տվել է ինձ, եւ դուք հիմա նկատի ունեցեք Իրանը հայ ուզում է գստը բնակարան գնի, ինչպես փոխանցի, ինչպես գումար փոխանցի, եւ ես կարծում եմ սա ամենամեծ խնդիրն է, այսինքն հայրենիքում էլ պաշտպանված չեն, այո, այսինքն ավելի շատ Իրանում են պաշտպանված, ստեղից ստացվում է, այո, վերջի 3 տարվա մեջ դժբախտաբար այդպես է, որ այդ գումարային փոխանցման հարցը մենակ այդ պատճառով, որ մենք ծննդավայրը մեր հայկական պասպորտի մեջ, անձնագրի մեջ Իրան է գրված, բանկերը չեն համագործակցում եւ որոշ ժամանակ շատ անհարգալիք վերաբերմունք ունեն Իրանի հայերի դիմաց, հետարքիր խոսք ասում եմ, ոնց որ իրանցիների բերած դոլարը ավել արժեքը ցարծ է, քան Փարիսից կամ Միացյալ Նահանգներից եկած դոլարը, որովհետեւ եթե Ֆրանսիա հայը Հայաստանի քաղաքացի է, ինի խնդիր չունի բանկում, բայց ես որովհետեւ ծննդավայրս Իրան է, խնդիր ունեմ։ Եվ այդ եւ հարցերից է, որ բավականին իրանահայերին առաջ բռնում է, այսինքն չեն կարողանում տեղափոխվեն Հայաստան, որտեղ գումարի փոխանցման հարց կա։ Այնուամենայնիվ ցանկություն ունեմ վերադառնալ։ Այո, շատ մարդիկ կան, բայց դժբախտաբար մեկ էս պատճառով, մյուսն էլ վերջին իրադարձությունների պատճառով։ Իդեպ պարոն Նանեսյան, վերջին իրադարձությունները նկատի ունեմ 44-օրյա պատերազմը եւ դրա հետևանքները, դուք նշեցիք, որ Իրանի հետ հարաբերությունները, Հայաստանի եւ Իրանի հարաբերությունները կարծես թե այսպես ավելի փոխանակ, ավելի բարձրացական հարաբերություններ ստեղծվեն, այդ հարաբերությունները կարծես թե սառեցվել են, եւ հետաքրքիր է այս ֆոնին ինչ տեսակետ ունեն մեր Իրանի, հա, իրանցիները, մտավորականները, ես գիտեմ, որ ձեր շրջապատը, հա, ձեր շրջանակները ծանոթությունների լայն են եւ շփվում եք եւ քաղաքական գործիչների հետ, եւ մտավորականների հետ, եւ տնտեսական, այսպես գործարարների հետ, հա, եւ լավագույնս եք տիրապետում, թե ինչ են մտածում, օրինակ հենց հասարակ իրանցիները, այդպես տարբեր ոլորտի անձին Հայաստանում տեղ ունեցող զարգացումների հետ կապված։ Այո, նախքան 2018-ի իրադարձությունները բավականին դրական մոտեցում ունեին, թե Իրանի քաղաքական գործիչները, թե մտավորականները, թե լրագրողները։ Մենք գոնե մեր հայ դատի գրասենյակի շուրջ բավականին այդպեսի մարդիկ ունենք, որ այսինքն ասեմ, իրենց շահից էլ ելնելով, որովհետև իրենք էլ փանթուրքիզմի խնդիր ունեն, Իրանի Ադրբեջան նահանգները վտանգի տակ է փանթուրքիզմի դիմաց, իրենց շահերից ելնելով բնականաբար միշտ մեր կողքին էին, որովհետև ասում են փանթուրքիզմը թե Հայաստանի ճշնամին է, թե Իրանի ճշնամին է, եւ այդտեղ իսկ այսօր, բայց այս իրադարձություններից հետո դժբախտաբար լրիվ իրենց տեսակետը Հայաստանի նկատմամբ փոխվել է, այսինքն ասում են, մենք զարմանում ենք, դուք իրանահայերը ավելի շատ հայրենասեր եք, քան շքի հայաստանցիները։ Դե հիմա մենք փորձում ենք մի ձև պարտիկենք, այո, պարտիկենք մի ձևով այս հարցը իրենց բացադրենք, բայց դժբախտաբար ես վերջերս ասում եմ, մենք օրինակ նախքան պատերազմ, մենք պատերազմի 8-րդ կամ 9-րդ օրը հարցազրույց կազմակերպեցինք վարչապետի հետ, եւ Իրանի ամենակարևոր թերթերի առաջի էջում շապիկի վրա նկարով տպեցինք, բայց հիմա այս վերջի 6-7 ամիսը բոլոր այդ լրագրողները, որ մենք աշխատում ենք,
ոչ մեր հոդվածներն են տպագրում, ոչ ընդհանրապես ընթացք չեն տալիս այլ մեզի։ Հայերը կարծես անտեսվել են։ Այո, անտեսվել են, ընթացք չեն տալիս, որովհետև գուցե մեղք չունեն, ասում են, մենք Իրանում ելնելով 20 միլիոնից ավել ազերիախոս, միշտ մենք վատամարդ ենք եղել Հայաստանին պաշտպանելով։ Բայց եթե դուք ձեզ չեք պաշտպանում, ինչի մենք մեզ վատամարդ սարքենք եւ ձեր շահերը պաշտպանենք։ Այդ է ամբողջ խնդիրը հիմա։ Դե մենք հիմա Հայդատի գրասենյակով փորձում ենք նորեն վերականգնենք այդ փոխվստահությունը, հույսով եմ հաջողենք։ Իսկ իշխանությունների արձագանքը ինչքանով է ադեկվատ այ հասարակաքաղաքացիների արձագանքին։ Տեսեք, հասարակաքաղաքացին բնականաբար Իրանի եւ Հայաստանի նախկին պատմությունից ելնելով 2500 տարվա պատմությունից ելնելով սովորական հասարակական քաղաքացին Հայաստանի դեմ չի։ Բայց դե կան կառավարությունը եւ պետությունը իր շահերն ունի, ինչպես որ տեսանք բազմիցս պատերազմի ընթացքում Իրանը հայտարարեց, որ մենք պաշտպանում ենք Ադրբեջանի հողային ամբողջականությունը։ Հիմա այդ թե ձևական էր, թե իրոք այդպես էր, այդ քաղաքական հարց էր։ Բայց այն ինչ որ հետո պատերազմից հետո Իրանի արտգործնախարարը պարոն դոկտոր Զարիֆը Երևանում հայտարարեց, որ Մեղրի միջանցքը եւ Հայաստան-Իրանի սահմանը մեր կարմիր գիծն է, դա արդեն նշանակում է, որ Հայաստանի այդ հատվածը, այսինքն մեր Սիունիկը եւ Մեղրին ինչ արժեք ունի Իրանի համար։ Բայց դժբախտաբար կարծես դեր Հայաստանի իշխանությունը այդ կարևորությունը, որ կարող է միակ ապահով հաղորդակցման միջանցքն է Իրանի հետ սահմանը, դրա կարևորությունը կարծես դեռ չի ընկալում։ Իդեպ պարոն Նանասյան, հենց այդ կարմիր գծի հետ կապված մենք արդեն այսօրից կարծես բախվում ենք այդ խնդրի հետ, Գորիս Կապան ճանապարհը հատվածում արդեն ադրբեջանական ոստիկանական հենակետ է տեղադրվել, եւ արդեն իսկ մամուլում ահազանգեր կան, որ Իրանից եկող ավտոմեքենաները կանգնեցնում են եւ լրացուցիչ խնդիրներ են առաջացնում, թե վարորդների, թե ուղևորների համար։ Ինչ տեղեկություններ ունեք դուք եւ առհասարակ այդ ահազանգերը ինչքանով են իրականությանը համապատասխանում եւ ինչ խնդիրների հետ են այսօր բախվում իրանցիները Հայաստան մոտ գործելիս։ Նախ ասեմ, այս վերջի ամիսներին շատ տահաճ է, որ երբ Իրանից մեքենայով մեկնում ես, գալիս ես Հայաստան, ճանապարհին տեսնում ես ադրբեջանական դրոշ։ Բայց այդ ինչ որ երեք է պատահել, այդ իրականություն է, որովհետև իմ ընկերներից են եղել երեք ավտոբուսի մեջ, որ ասում են Գորիս Խափան Որոտան հատվածում ադրբեջանցի զինվորներ կամ ոստիկանները իրանական, հայկական չի տարբերում, ավտոները, բեռնատարները եւ ավտոբուսները պահել են եւ ադրբեջանցի զինվորը մտել է ավտոբուսի մեջ եւ մեկ-մեկ անձնագիրները պահանջելով եւ արձանագրել անունները, թե ովքեր են մուտք գործում։ Այո, թե ովքեր են, հայաստանի քաղաքացի են, իրանի քաղաքացի են, բոլորը արձանագրել են անունները եւ ինգերիս ասելով ամեն ավտոբուսից եւ բեռնատարից էլ 50,000 դրամ կամ $120 չափել ադրբեջանի այդ իրենց ոստիկանական հենակետներ, որ ստեղծեն են, գումար են ստացել եւ հետաքրքիր է, որ ադրբեջաներեն են իրենց ստացական են տվել, որ դուք մուտք եք գործել ադրբեջանի հող եւ հիմա էլ դուրս եք երթում։ Կարծում եմ սա լուրջ խնդիր առաջացնի, մանավանդ Պարսկաստանից Բեռնա փոխադրման հարցում, որովհետև արդեն ես երկիշերվանից Telegram-յան ալիքներում եւ Facebook-ի ալիքներում պարսիկների շատ կոշտ արձականքն եմ տեսնում այս հարցի շուրջ, որ ինչի պետք է մենք $120 վճարենք, այդքան, այսինքն մաքսային, ինչ որ մաքսային վճարում։ Այո, ոնց որ մաքսային կետ են ստեղծել եւ մեքենաներից, բեռնատարներից, ավտոբուսներից գումար են ստանում ադրբեջանի հող մտնելու պատճառով, այո, յուրաքանչյուր։ Այսինքն այդ տարածքը համարում են արդեն ադրբեջանական տարածք։
Պարոն Հունանեսյան, առադառնանք մեկ այլ թեմային, ես գիտեմ, որ դուք նաև Իրանում անեզակի իրանահայերից եք, ով զբաղվում է բնապահպանական խնդիրներով, և այս առումով հետաքրքիր է նաև ձեր դիտարկումը, գիտեք, որ Հայաստանում կան բազմաթիվ բնապահպանական խնդիրներ, խնդրահարույց խնդիրներից մեկն էլ ամուր սարի շահագործման խնդիրն է, որպես բնապահպան, որպես արդեն զուտ խիստ մասնագիտական, հետաքրքիր է նաև ձեր տեսակետը, հա, ամուր սարի շահագործման հետ կապված, ինչ բնապահպանական խնդիրների հետ կարող ենք առերեսվել և առհասարակ, ինչպես նաև Սևանում, Սևանի ջրի, հա, ջրի մակերևույթի հետ կապված խնդիրներ ունենք, սա ինչի հետևանք է և ինչ բնապահպանական աղետների հետ կարող է առերեսվել Հայաստանը։ Ճիշտ ասեմ, գիտեք, որ Իրան, Հայաստան տարիներ է, գուցե 15 տարից ավել է, որ խնդիր ունեն Արաքս գետի հարցում, նախստեից սկսենք, մոլիբդենի գործարանի բերումով, որ կեղտաջրերը գալիս են և գնում են Արաքս գետ, տարիներ ես խնդիրն է լել, տարիներ ես իմ ուզեցել եմ օժանդակեմ Հայաստանի բնապահպանության նախկին նախարարություն, հիմա չեմ իմանում, ընդհանրապես բնապահպանության նախարարություն կա, թե չկա, ուզեցել եմ օգնեմ այդ հարցով, դեպ շատ հեշտ բան է, այսինքն այդքան մեծ հարց չի, որ 15 տարի երկու երկրի բնապահպանական, և Իրանը ճիշտ է, որտեվ մեղավոր Հայաստանը, որ այդ կեղտաջրերը բաց է թողնում, այո, Արաքս գետ։ Տեղից սկսեմ, որ անտեսվել ենք, չեն ուզեցել, 15 տարի առաջվանից օգնենք, ես 3 տարի առաջ իմ դոկտորայիս թեզը գրել եմ Արաքս գետի և հարևան երկիրների իրավունք Արաքս գետի նկատմամբ, այսինքն ինչ երկիր, ինչ իրավունք ունի, ինչ չափ իրավունք ունի օգտագործել Արաքս գետի ջուրը։ Գիրքը պատրաստ է եղել, Երևանի պետական համալսարանին հանձնել եմ, որովհետև բավականի մեջը դիթեյլ տեղեկություններ կա, Իրանը ինչ է անում, Թուրքիան ինչ է անում, Հայաստան ինչ է անում, Ադրբեջան ինչ է անում և նախքին Արցախի Հանրապետության այդ 140-150 կիլոմետրը, որ Իրանի այդ սահմանակից էր, ինչ իրավունքներ ունեն։ Դժբախտաբար թե իմ դոկտորայիս թեզն է մնացել ստե պետական համալսարանում, ընթացք չեն տվել և ընդհանրապես անտեսել են, բայց այն ինչ որ վերաբերվում են ներկա բնապահպանական հարցերին, շատ ենք լսում ամուր սարի հարցը, տեսեք, Իրանում և սաղ աշխարում, Իրանն էլ այդ երկիներից է, որ հանքավայրերի կենտրոն, այո, մեծ պաշար ունի և շատ սովորական ուսումնասիրությունը, որ իմ մասնագիտությունը սենց դա է, մենք նախքան այդ, որ մի պրոյեկտ իրականանա, մենք այդ տարածքը ուսումնասիրում ենք, մեր կարծիքը ասում ենք, հետո բնապահպանության նախարարությունը մեր կարծիքի բերումով թույլ տվություն տալիս է, թե այդ գործարանը կամ այդ հանքավայրը բացվի, թե չբացվի, կամ եթե բացվում է, ինչ մեխանիզմով աշխատի։ Շատ հեշտ է, ես զարմանում եմ, որ տարիները խոսում են ամուր սարի հարցին, որ կարելի էր շատ սովորական ուսումնասիրությունով այդ հարցը փակել, ինչպես որ սաղ աշխարում է լինում, բայց Սևանա լճի հարցով ես… Այսինքն, պարոն Հունանեսյան, ամուր սարի շահագործումը վտանգներ չի պարունակում իր մեջ։ Բնականաբար պարունակում է, պարունակում է, բայց ձև կա, բայց ձև կա, զտարանի առումով կարող են զտարանով այդ հարցը լուծեն և տարբեր ֆիլտերներով այդ հարցը լուծեն, շատ ճանապարհներ կա, որ հիմա առաջատարի երկրներում օգտվում են այդ բանից, բայց ինձ թվում է ամուր սարի հարցը քաղաքական հարց է, բնապահպանական, զուտ բնապահպանական առումով չի նայում Հայաստանի իշխանությունը, ավելի շատ քաղաքական հաշվարկներ կան, թե չէ ասում եմ, շատ նորմալ ուսումնասիրությունով այդ հարցը կարելի է շատ արագ փակել, բայց Սևանա լճի հարցը, որ ես շատ մտահոգված եմ, մանավանդ 44 օրյա պատերազմից հետո, որ ես 100%-ով համոզված եմ, որ Ադրբեջանը այդ ջրերը, որ պետք է գային դեպի Սևանա լիճ, կփակի, մենք այսպես որ առաջ գնամ, ես կարծում եմ մինչև 5 տարի, գուցե 30-ից 40 սանտ Սևանա լճի մենք ջրի մակարդակը իջնի, և
Այդպես շարունակվի 10 տարից գուցե դառնա տահիճ, այսինքն ես իմ ուսումնասիրություններով, որ ունեցել եմ Սևանալիչի առումով, մյուս խնդիրը ռեստորանները, որ կան Սևանի տարածքում, ոչ մեկը զտարան չունեն, եւ լրիվ այդ կեղտաջրերը գալիս են Սևանալիչի մեջ, եւ այդ ինքը մի հատ հարց է, մենք ապագայում դա էլ կունենանք, եթե հիշեք երկու տարի առաջ խոսում էին ջուրի կանաչ մանրակալին, այո, այդ ինձ այդ կեղտաջրերի պատճառով է առաջանում, մտահոգ եմ ես ընդհանրապես բնապահպանական հարցերում, որովհետև Հայաստանը լինելով հարուստ ջրային ռեսուրսներով, բայց վատ կառավարելու պատճառով մենք Սևանն էլ վտանգի մեջ ենք գցում, եւ ապագայում մենք տեսնենք մինչեւ 5 տարի, եթե նույն ձև շարունակվի, որևէ մի բան չորոշեն, ես կարծում եմ 30-ից 40 սանտ Սևանի մակարդակրգիչ։ Պարոն Հունանեսյան, Երևան փոփելով մեր զրույցը, որպես իրանահայ, ամբողջական իրանահայերի խոսքը ուղված մեր ղեկավարությանը։ Այո, տեսեք, այս իշխանությունը փաստը ցույց է տվել, որ ոչ ոքի խոսքը չի լսում, այսինքն ես էլ ասեմ, դուք էլ ասեք, բազմիցս մեր քաղաքական գործիչները թե Հայաստանում թե դուրսում ասում են, լուծումները առաջարկում են, բայց կարծես որ լսող չկա եւ իրենք շարունակում են։ Ես շատ եմ շփվել այս 15 օրը, որ Երևան եմ եղել, իշխանապողությունից են խոսում նորեն, բայց ինձ թվում է, ես լինելով դաշնակցական, բնականաբար կսիրեմ այս վարչակազմը չլինի, բայց իմ կարծիքով մեր խնդիրը հիմա իշխանապողություն չէ, նորեն նոր հեղափոխություն չէ, ես կարծում եմ մեր խնդիրը ազգային գաղափարախոսության, կրթության եւ մշակույթային հեղափոխության հարցն է, որ մենք կարիք ունենք դրան, որ վերջի տարիներում բավականին նկատում ես, որ թե կրթության մակարդակ Հայաստանում, թե մշակույթի մակարդակը եւ թե գաղափարախոսության, այսինքն մենք պետք է մի անգամ մեզ հետ նստենք, արարեցվենք, որ ի՞նչ է հայը, այսինքն վարչապետը բազմիցս դիմելով ասում է ժող, այդ ամբոխ է դիմում, մենք ամբոխ ենք, ժող ենք, եւ եթե այսպես շարունակվի, ես կարծում եմ մենք էլ կդառնանք քիչ-քիչ ասորիների նման մի ազգ, որ չունեն պետականություն եւ դրան են կերթում, այսինքն, եւ դրա համար ես կարծում եմ մինչեւ մեր կրթական եւ գաղափարախոսական հեղափոխություն չանենք մշակույթային, ոչ մի բան լավ չի լինի, իշխանապողությունը գուցե մի շարք բաներ փոխի, բայց վերջի տարիներում մեր մշակույթի մեջ նկատվում է, թե մեր երաժշտության մեջ ինչ է, որ ենք ասել օտարամոլություն, այո, լրիվ թրքական երկերը թարգմանված հայերենի, արաբական երկերը թարգմանված հայերենի, նոր մենք Արամ Խաչատրյաններ չունենք, Արնու Բաբաջանյաններ չունենք, Լորիս Չիկնավորյաններ չունենք, դա պետք է տեսնենք ինչ է պատճառը, որ այս տեղի ենք հասել, եւ ես կարծում եմ, որովհետեւ ուշադրություն չենք դարձրել թե մշակույթի եւ թե կրթության վրա, ես կարծում եմ դա է մեր փրկությունը, եւ արարեցնենք մեզ հետ, որ հայը ինչ է եւ ինչ ենք ուզում։ Շատ շնորհակալ եմ ձեզանից, պարոն Հունանեսյան, ժամանակ տրամադրելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար, այսքան հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ եմ։